Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Չառաջորդեր փակել են, որպեսզի հնարավորություն չտան հիմա կգնան քվեարկել, որպեսզի իրեն ընտրեն, այսինքն իրանք չեն լինի եւ կտրեն իրենց ուզած մարդուն։ Այսպիսի բան դուք պատկերացնում եք։ Ոչ, այդպես բան չէ։ Դեմոկրատական բան։ Այն որ ասում է, այդ որ այլասերված Նիկոլա հայտարարում է, որ ժողովրդավարությունը, ժողովրդավարության երկիրը ենք եւ մենք պետք է եվրոպական երկրներ ենք, ասում եմ, ասեմ Հայաստանի Հանրապետությունում այսօր կա շիզոֆրենիկ քաղաքական դեսպոտիզմ Նիկոլի կողմից հաստատված։ Ես ես միայն մի օրինակ բերեմ, որպեսզի մինչեւ բուն թեման անցնել մի օրինակ բերեմ։ Դուք գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը միայն ազգային ժողովը կարող է օտարերկրյա ներդրումների վավերացնել, այսինքն առանց ազգային ժողովի ոչ մեկը Հայաստանի Հանրապետությունում իրավունք չունի վարկեր վերցնելու, չէ՞։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, 748 միլիոն 500 հազար դոլար 2022 թվականին արտասահմանյան վարկեր է տրամադրել, մեր արտաքին պարտքը ավելացել է այդքանով, ազգային ժողովում դուք տեսել եք մի հատ վարկի քննարկում և որոշում կայացնում, Նիկոլա անձամբ ուզուրպացնելով իշխանությունը վարկեր է վերցնում, որի իրավունք ինքը չունի։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը, երբ Նիկոլին քննադատողները բոլոր ինքնասպան են լինում։ Գաղտնիկներ, պետական կարևորագույն գաղտնիկներ, որոնք կարող են բացահայտել Նիկոլի դավաճանությունները, հանկարծ սրտի կատվածքով մահանում են։ Նիկոլի դեմ հայտվածները հանկարծ տարօրինակ ձևով հանկարծամահ են լինում, ինչպես իմ մանկության ընկեր Մհեր Եղեզարյանը։ Հասկանում եք, եւ այդպես շարունակ, ինչ դեմոկրատիայի մասին է խոսքը, եւ ժողովրդավարության երկրում, հասկանում եք, երկրի երկրորդ դեմքը, որովհետեւ մեր երկրի առաջին դեմքը դա Հանրապետության նախագահն է, չէ՞, 20 թիկնապահից 1200 թիկնապահ ունի այսօր։ Մեր սահմանները անպաշտպան են, 11000 ոստիկան կենտրոնացված Երևանում, որոնց նպատակն է ծեծել ջարդել զոհվածի ծնողներին, պաշտպանել Նիկոլին։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը։ Եվ ինչի եք զարմանում այդպես, ինչու եք զարմանում այդպես, ամեն ստորության իրենք պատրաստ են դիմելու, եւ դուք կարծում եք պատասխան են տալու։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում քնչական դատական տեռոր է ազգի ոգի կոտրելու համար։ Այդ ստախոստականքը ժողովրդավարությունը դրոշակ անելով իր տերերի համար, իսկ ես ասեմ, որ Նիկոլին հենց այնպես չեն ընտրել, որպեսի ղեկավարի, գիտես, հատուկ ծառայությունները, որոնք մշակել են Նիկոլի նմաններին ընտրելու համար, անպայման նրանք գտել են, որ պետք է ունենա անձը հոգեբանական խնդիրներ։ Նիկոլը շիզոֆրենիկ է, նաև նարցիստական հատկություններով օժտված, սոցիալական, հակասոցիալական անհատներ են եւ ժառանգության խնդիրներ ունեն, իսկ մենք գիտենք, որ Նիկոլի մայրը հոգեբուժարանում է հայտված եւ այնտեղ է մահացել, այսինքն հատուկ ծառայությունը հենց այնպես Նիկոլին չեն ընտրել։ Նիկոլը այն հակասոցիալական տարն է, որը մինչեւ վերջ այդ ազգը տանելու է կործանման։ Եվ իրենք տեղեկույթներ են ստեղծում։ Հիմա ասես, ինչու համար են այս բաներին, բանը չէ, հիմա քնչականում մի հատ ապուշություն, նախկին սպաներին կանչում են, արցախյան հաղթանակը սպաներին, որից վախենում են, ասում են, գիտեք ինչ կա, մի հատ կին կա, ասում են, որ դու իրենց կաշառք ես վերցրել 25 տարի առաջ, հասկանում եք ինչ եմ ասում, այսինքն ասում կգա եւ ցուցմունք կտա, գիտես ինչ կա, կգա եւ ցուցմունք կտա, այսինքն Սիլվաների բուծումը շարունակվում է, Սիլվաների բուծումը շարունակվում է։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, ես այսօր եկել եմ այս հանդիպմանը, որպեսզի բացահայտեմ այդ տեղեկույթի, այդ հսկայական հակաազգային, հակահայկական գործընթացները, որ այսօր իրականացում են նիկոլականները։ Տեսեք, երեք ազգային ժողովի բանը կառավարության նիստում ստախոս այլասերված Նիկոլը հայտարարեց, 100 միլիոնավոր դոլարներ ենք փոխանցել մեր գործընկերները, դաշնակիցները, ես պարտականությունները չեն կատարել։ Հիմա ես ուզում եմ հարց տալ այդ դեգեներաց այլասերվածին, որ քո ասածն է ճիշտ, ազգային ժողովում ասածը, թե կառավարության նիստում ասածը։ Հիշեցնեմ, եւ ժողովուրդ ուրախալի լսեք,
Նիկոլական ժեղ, անուղեղ ժեղ, դու էլ ուշադի լսիր։ Նիկոլ Փաշինյան բառացի ասեց. Մենք փող ունենք, բայց այն երկրներից, որոնք կարող են գնել զենք, մեզ չեն վաճառում, այն երկրներից, որոնք կարող են մենք գնել, մենք չենք գնում։ Եվ մենք չենք գնի այն երկրի զենք, որը ուրիշ երկրների դժգոհություն առաջացնի, որովհետև մենք զենքը գնում ենք։ Ազգային ապատանության համար նման դեպքում ազգային ապատանությունը կխաթարվի, դրա համար մենք զենք չենք գնում։ Ես ճանաչեցի, բացեցի 2020 թվականից հետո կենտրոնական բանկի բոլոր փոխանցումները նայեցի։ Ոչ մի տեղ չկա միլիոն դոլարի փոխանցում զենքի զինամթերքի համար։ Այսինքն այդ սուտը, դիգին Թոմասյան, այդ սուտը նրա համար է, որպեսի թուլացնի այն դժգոհությունը, որ զոհված է հասարակության ծրոց, այսինքն ինքը Խոստովանից, որ ձեր երեխաները, որ զոհվել են, իմ անգործունեության և իմ դավաճանության արդյունքում է։ Հիմա ինքը հասկացա, որ մարդիկ հասկացա, որ ինքը երկու տարի զենք չի առել, բանակը սրանցել, ինչ պետք է անի, դիմում է մանիպուլատիվ ստի։ Բայց ինքը ուղղակի կարճ է, և իմիջիայլոց ասեմ, նաև միջին խավը հիշողության խնդիր ունի, դա հոգեբանական կերտվածք է, իրեն պետք է անդադ հիշեցնել։ Միջին խավը հիմա Նիկոլի այդ խոսքեր ազգային ժողովում մոռացել է, ասում է, դե գիտես չկա, Ռուսաստանը կամ ես մեկ այն մեկը բան չեն արել, այդպիսի զենք չեն տվել Նիկոլ Փաշինյան։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ռուսաստանը հետ մենք ունենք միջ պետական պայմանագիր զենքի զինամթերքի մատակարարման համար, որը ոչ ոք չի փոխել։ Նաև երկրորդ բանը կա, Նիկոլ Փաշինյան դրանով հարվածում է մեր դաշնակցին և անում է ամեն ինչ, որ մեր դաշնակցին մեզ հետ զենքի առակտուր չանում։ Այսինքն իր ասած ստերը մանիպուլյացիով խախտելով, հասարակությանը, զգոնությունը բթացնելով, դաշտակիցների հետ փչացնելով մեր հարաբերությունները, ինքը ասում է միայն մեկ նպատակի, դա Հայաստանի Հանրապետության կործանումն է։ Նայեցեք, ինչպես կարելի է 15 օր առաջ ազգային ժողովի բարձր ամբիոնից հայտարարել, որ իրենք փող ունեն, բայց զենք չեն գնել, հետո կառավարության նիստում հայտի, որ հարյուրավոր միլիոնավոր դոլարներ ենք մենք վճարել, բայց մեզ զենք չեն տվել։ Դա նորմալ, բանական, խելքը գլխի մարդու չի կարող նման սուտ ասել, դա կարող է ասել միայն հոգեգար շիզոֆրենիկը։ Եվ մի ամբողջ ազգ այդ հոգեգար շիզոֆրենիկի թույլ է տալիս, որ իր ղեկավարին ժողովրդին ենթարկում են այսօր տեղեկատվական տերրորի։ Այսօր մեր ժողովրդը տեղեկատվական տերրորի ներքո է, կապիտուլյացիա թե խաղաղություն, տեսեք, պատերազմ թե անորոշություն, զոհեր կամ ազգային վիճակի նսեմացում և քարշկալ, որն է ընտրել ժողովուրդը, և ոչ մի դրական հայանպաստ բան չկա, ոչ մի դրական հայանպաստ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը չի կանգնի ասել այն 44 օրյա պատերազմից, մի թե ես եմ մենակ մեղավոր, այս անգամ ոչ մի մեղավորություն չկա, թուրքերն են մեղավոր, հարձակվել են թուրքերը, ինչու ես դու թուրքերին բերել հասցրել, կամ հիշում եք, չէ, Սև լճի համար պատերազմ չեմ անելու, այդ սարերը մեզ պետք չեմ 6 ամիս ձյան տակ են, չէ, այդ հայտարարություններից հետո հիմա ասում է, գիտես ինչ կա, թուրքը գրավել է, օկուպացրել է մեր տարածքները, չի օկուպացրել, դու ես նվիրել, ճանապարհը նվիրեցիր, սարերը նվիրեցիր, գյուղերը նվիրեցիր, եկեղեցիները նվիրեցիր, Արցախը նվիրեցիր, ամեն ինչ դու ես տվել։ Եվ գիտեք ինչն է սարսափելի, 4 տարվա մեջ Ադրբեջանի զինված ուժերը 150-ից 200 կիլոմետր մխրճվել են մեր անվտանգության գոտի, հասել են Հայաստան և օկուպացում են Հայաստանի Հանրապետությունը, ոչ ոք իշխանությունը մեղավոր չէ, իշխանությունը մեղավոր չէ, ստեղծել են Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ կեղծ տեղեկույթներ։ Այդ կեղծ տեղեկույթներից մեկը նաև, որ Նիկոլը արդար է, այսինքն թալանչի չէ, ոչ մեկը չի ասում, այս 100 միլիոնավոր դոլարները ուր են գնացել, ոչ ոք չի ասում 19 թվականի որտեղից իր կնոջը 1.5 միլիարդ եվրոյի փող, որ ինքը գնացել էր արժեթղթեր գնելու, ոչ ոք այդ մասին չի խոսում։ Եվ ամենասարսափելին այն է, որ
Նիկոլը դեռ շարունակում է կործանել։ Տեսեք։ Նիկոլը եւ արեմտյան այն տերությունները, ովքեր ղեկավարում են Նիկոլին, շատ լավ օգտագործում են տեղեկատվական բոլոր հնարքները։ Օրինակի համար Նիկոլը երեք հայտարարում է, որ կան երեք զոհեր։ Եվ հայտարարում է ինժեներական աշխատանքներ կատարելու ժամանակ են զոհվել։ Այսինքն ժողովուրդը քննադատում է Եվ մասնագետները քննադատում են, որ մեր զոհերի մեծ մաս եղել են ինժեներական աշխատանքներ չլինելու պատճառով։ Այսինքն բանակը 2 տարի ինժեներական աշխատանքներ չի կատարել եւ մեծ զինվորները զոհվել են հենց ինժեներական կարուսների պակասի համար։ Եվ նա գիտես ինչ է ուզում ասել։ Ուզում ասել, «Էհ, դուք, մենք ինժեներական աշխատանքներ կատարենք, զոհեր կտանք։ Պետք չի ինժեներական աշխատանքներ կատարենք, մեզ մի քննադատեք»։ Ես ասեմ, որ այդ 3 զոհերը դա հայավորսի զոհեր են։ Ադրբեջանական դիպուկահարները հայի ворս են կատարել։ Հենց նա համար, որ մենք ինժեներական կարուսներ չենք ունեցել։ Ոչ մի ինժեներական կարուսների ժամանակ չեն զոհվել մեր տղաները։ Մեր տղաները դիրքից դիրք շարժվելու ժամանակ են զոհվել, որտեղ ադրբեջանցիները հիմա դիպուկահարների զորավարժություններն են անցկացում եւ հայա ворս են կազմակերպել։ Սա Նիկոլի արդյունքն է Հայաստանի Հանրապետության համար։ Մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը նաեւ 100 միլիոն դոլարներ են տվել, որ մեր դաշտակիցները մեզ զենք չեն տվել, դրանից անմիջապես հետո անցավ տեղեկատվական երկրորդ հակագրոհին։ Դա այն է, որ մենք արևմտյան երկրներից խաղապահ ուժեր կբերենք եւ կկանգնեցնենք մեր սահմաններին։ Այսինքն հայ ժողովուրդ, դու այնքան փալաս եւ ոչնչություն ես, դու չես կարող քո ազգային ինքնությունը ինքնիշխանությունը պահպանել, պետք է օտարերկրյա երկրներից զինվորներ գան, նստեն ու կանեն։ Եվ այդ օտարերկրյա ուժերը, բանը, խաղապահները պետք է լինեն արևմտյան երկրներից։ Եվ ինչպիսի գում է բարձրանում վերջապես ֆրանսիացիները եւ այլ եւ այլ, ոչ մի ֆրանսիացի, ոչ մի ամերիկացի չի գալու ձեզ պաշտպանի։ Դուք այդ քայլերով, Նիկոլ Փաշինյան, քո թուրք տերերի, արևմտյան տերերի հրամանով անպաշտպան ես թողնում Արցախն ու Հայաստանը։ Դուք տեսել եք աշխարհի որևէ մի երկրում արևմտյան երկրների խաղապահները որևէ դերակատարում ունենան։ Սոմալին ձեզ օրինակ, Ֆրանսիայի խաղապահներն այդ պատերազմը չի դադարում։ Աֆրիկական որ երկրում խաղապահներ կա, պատերազմը չի դադարում։ Սիրիան ձեզ օրինակ, Իրաքը ձեզ օրինակ, Աֆղանստան ձեզ օրինակ, ոչ միտեղ պատերազմը չի դադարում։ Կոսովոն ձեզ օրինակ, մինչև հիմա լարվածությունը ամեն տարի մի քանի անգամ բռնկվում է։ Թե ձեզ թվում է, թե Ռուսաստանը կործանեց, Ռուսաստանը պատմության մեջ երբեք չի կործանվել եւ չի կործանվելու։ Յուրաքանչյուր հզոր միջազգային պատերազմից հետո Ռուսաստանը էլ ավելի հզոր է դառնում։ Այս անգամ էլ է հզոր դառնալու։ Հույսեր չունենակ։ Ամբողջ աշխարհը ծնկի կբերի, բայց իր հզորությունը չի կորցնի։ Եվ եթե Նիկոլը իր արևմտյան տերերի հետ միասին փորձում է այսպիսի բաներ անել, դա սուտ է։ Եվ վերջապես Ռուբինյանը, թուրքական գործակալը, Թուրքիայում կրթությունազար գործակալը հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը Էրդողանի հետ կհանդիպի։ Ինչի շուրջ կհանդիպի։ Ամեն հանդիպելուց, Ալիևի հետ հանդիպելուց համար մենք 400 զոհ ունեցանք, Էրդողանի հանդիպելուց հետո քանի զոհ ենք ունենալու եւ ինչքան տարածք ենք կորցնելու։ Մյունխենում Ալիևի հանդիպումից հետո մենք ունեցանք 400 զոհ, 700 վիրավոր։ Եվ 1000 քառակուսի կիլոմետր մոտավորապես 500 են ասում, բայց մոտավորապես 1000 քառակուսի կիլոմետր մենք կորցրեցինք։ Հիմա Էրդողանի հետ հանդիպումից հետո մենք ինչ ենք կորցնելու։ Ժամավաճառ Նիկոլ, քո յուրաքանչյուր ժամ իշխանության մնալու հայ ժողովրդին բերում են նոր կորուստներ, նոր կորուստներ։ Դες Նիկոլը 4 անգամ իր երիտասարդի մեջ կրկնեց ինքնիշխանություն, անկախություն, տարածքային ամբողջականություն հանուն իշխանության։ Որտե՞ղ քո օրոք է մեր ինքնիշխանությունը կործանվել, տարածքային ամբողջությունը խաթարվել։ Քո օրոք, քո իշխանության օրոք, դա քո իշխանության արդյունքն է։ Մեր ժողովրդի բերած վնասների արդյունքն է։ Ցա իր իշխանության համար Նիկոլ Փաշինյանը պատրաստ է ցանկացած բախտախնդրության։ Ցանկացած բախտախնդրության։ Բառախաղ, հերոսներ, ինքնիշխանություն, ամբողջականություն, իսկ գործողություններ այդ ամենը ապահովել համար զրո։ Դա պարզապես տեղեկատվական մանիպուլյացիա է, իրազեկման միավոր
հասարակության եւ առանձին մարդու գիտակցության վրա ազդելու համար։ Որովհետեւ մարդու երբ տեղեկույթ ես տալիս, նա փորձում է մշակել։ Նիկոլը թույլ չի տալիս մշակել այդ տեղեկույթը մարդուն։ Նիկոլը նոր տեղեկույթ է ստեղծում, շեղելով նախկինից։ Տեսեք, հայտարարում է 3 զոհունեք եւ անմիջապես հայտարարում է 75,000 մարդկանց վիրավորում է մարդուն, որպեսզի մարդը չկարողանա այդ 3 զոհը ընկալել։ 75,000 աշխատավորձով աշխատում են միայն անկարողները, ովքեր բարձրագույն կրթություն չունեն։ Եվ մարդիկ սկսում են մտածել ոչ թե այդ 3 զոհի կարևորության մասին, այլ այս սոցիալական վիճակի կարևորության մասին։ Դա տեղեկատվական հզոր գործոններ են, որ Նիկոլ Փաշինյանը հասարակական գիտակցության վրա ազդելու համար անում է։ Ես ուզում եմ ասել, որ հասարակական գիտակցությունը հոգևոր կյանքի իրականության ընկալման ունակությունը եւ իրականության բարեփոխման իմացական վիճակն է։ Թույլ չեն տալիս իմացական վիճակը հասնի այն աշխան, որ իրականությունը փոխվի։ Մարդուն մշտապես հասարակական գիտակցության ցնցումների մեջ են պահում։ Ելնելով այդ ցնցումներից իրականության բարեփոխման մասին մարդը չի մտածում։ Մարդը մտածում է 3 զոհի մասին, մարդը մտածում է իր անկախության մասին, մարդը մտածում է իր սոցիալական վիճակի մասին, մարդը չի կարողանում ընկալել Նիկոլի ազգակործան քաղաքականությունը եւ ինչ որ մի բան բարեփոխել համան այդ քաղաքականության բարեփոխման համար։ Ես ասում եմ, տեսեք, անգլոսաքսոնական եւ թուրքական քարոշությունը, մշակված քարոշությունը ընդդեմ հայ ժողովրդի աշխատում է այնպես, որ այն ստանդարտները, որոնք դրված են այդ քարոշության մեջ, Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է ամբողջ ուժով։ Տեսեք, ինչու տրանսպորտը չի թանկանում։ Որովհետեւ տրանսպորտը անմիջապես ազդում է յուրաքանչյուր գրպանի համար։ Բայց տրանսպորտը չթանկանալու հետ չեն բարձրանում հարկերը եւ ազնների հարկերը։ Միջին բիզնեսի համար չեն թանկանում դրանք։ Ինչու՞։ Ինչու՞ չեն թանկանում, որովհետև դա ազդում է յուրաքանչյուր մարդու, անհատի, անձի սոցիալական վիճակի համար։ Տեսեք, ասֆալտ են անում, բանկերի վարկերով երկու անգամ թանկ բնակարաններ են կառուցում եւ վաճառում, եւ դա չի ազդում մարդկանց վրա։ Տեսեք, տրանսպորտը չթանկացնելով, հացը թանկացնելը լավաշը 100 դրամով, սովորական հացը 10 դրամով։ Ընդ որում կիլոգրամը 40 դրամ է թանկացել։ 4 հոգանոց ընտանիքը, 4 հոգանոց ընտանիքը գնում է 3 հատ հաց օրեկան, չէ՞։ 120 դրամով ավելի թանկ է վճարում։ Դա տարեկան ամսական կազմում է մոտավորապես 3000-ի մոտ։ 4 հոգանոց բնակարանը, բայց դա չի երևում ակնառու։ Լավաշ հաց թանկացել է 100 դրամով, չի երևում։ Թանկացել է ամեն ինչ, բենզինն է թանկանում է դիզվառելուկը, գյուատեսական աշխատանքները, ջրի վճարման հեկտարի փողը 2 անգամ թանկացել է Արարատյան դաշտավայրի վրա։ Հարկերը, տուրքերը 2 անգամ թանկացել են։ Վառելիկը, այո, դիզվառելիկը 300 դրամից 670 դրամ է դարձել, հիմա 650 դրամ է դարձել։ 2 անգամից ավել թանկացել է։ Հասկանում եք, դրան անմիջապես չեն ազդում առաջին ազդեցությունը չեն ունենում, դրանք հետադարձ ազդեցություն են ունենում սոցիալական վիճակի վրա։ Եվ այդ առաջին ազդեցությունից զերծ են մնում մարդիկ։ Սա արևմտյան երկրների մշակած տեխնոլոգիաները, որ այսօր կիրառվում է հայ ժողովրդի համար, բայց սոցիալական, նայեք, 3000 դրամով թոշակները բարձրացավ, միայն հացը 10 դրամով բարձրանալու պարագայում այդ 3000-ը գնում է արդեն հացի գնման փող։ Ել չեմ ասում, որ ասեմ, թե բոլոր տեսակի տուրքերը, բոլոր տեսակի դուգանքները 2-ից 8 անգամ թանկացել են։ Շինարարության տուրքերը 2-ից 8 անգամ թանկացել են։ Բնակ վարձերը եւ բնակարանային տուրքերը 2-ից 5 անգամ թանկացել են։ Եվ դա շարունակական է լինում։ Բայց գիտես ինչ կա, մարդիկ տեսնում են ասֆալտ, մարդիկ տեսնում են 100 դրամանոց տրանսպորտ, եւ իրենք չեն հասկանում, որ իրենք այդ 100 դրամի փոխարեն, 100 դրամ այդ էկոնոմիայի փոխարեն, տասնապատիկ Նիկոլի այս բռնատիրական իշխանությանը ավել փող են վճարում։ Ահա սա է, որ մենք պետք է ասենք։ Օրինակ ոչ ոք չի հարցնում, թե ուր է գնացել Հայաստանի Հանրապետության այս իշխանության 4 տարիներով Հայաստանի Հանրապետության պետական պարկը ավելացել է 5-ից 6 միլիարդ դոլարով։
Ուր է այդ փողերը։ Ոչ ոք չի հարցնում։ Նախ ազգային ժողովի ոչ մի որոշում չի եղել այդ պարտքի ավերասման համար։ Դրանք Նիկոլ Փաշինյանի հանցագործ իշխանազանցության, իշխանության ուզուրպացնելու արդյունք է։ Բայց ոչ ոք չի ասում, Նիկոլ Փաշինյան, այլասերված շիզոֆրենիկ, դու իմ երեխային, դու իմ հարևանի երեխային, ինչու ես պարտքի տակ գցել։ Ո՞վ է քեզ նման իրավունք տվել։ Դու սահմանադրական կարգի խախտում ես արել, սահմանադրական կարգի տապալում է դա կոչվում։ Եվ սարսափելին այն է, որ ոչ ոք չի հարցնում։ 2022 թվական 748 միլիոն, 705 միլիոներ, 43 միլիոն էս վերջում ավելացել։ Անհասկանալի պատճառ, որտեից ավելացել։ Ես բացել եմ այդ թվերը եւ նայել եմ։ Ոչ ոք։ Նիկոլ Փաշինյանն ասում է Մարտհասպան Քոչարյան Ռոբերտը։ Ինքը կնոջն ու երեխային փողոցում կործանեց, քրեական գործը դեռ չի ավարտվել, ուզում են կարճեն։ Ուզում են կարճեն։ Հասկանում եք, Նիկոլ Փաշինյանի օրոք մենք 10,000 զոհ ենք ունեցել, 10,000 պլյուս 400 պլյուս 3, 10,403 զոհ ենք ունեցել, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյանի օրոք եղել է ընդամենը 92 զոհ 10 տարվա ընթացքում, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք եղել է 7,000 զոհ, բայց մենք հաղթանակ ենք կերտել այդ զոհերով, Արցախ ենք ազատագրել, Սերժ Սարգսյանի օրոք եղել է 298 զոհ, այն դեպքում, որ ապրիլյան 16 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ 98 զոհ ենք ունեցել, 98 զոհ 11 տարվա ընթացքում, իսկ քո 2 տարվա ընթացքում դու 10,000 դրեցիր հողը, 10,000 հաշմանդամ սարքեցիր, ընդ որում, այդու ասում են 5,000 եւ այլը չեն ասում, հետո մահացած վիրավորների, որոնք հետագայում մահացել են, մենք 15 հետո մահացած վիրավորներ ունենք, 44 օրը պատրաստ, այս պատերազմի ժամանակ 400 պլյուս 3 վիրավոր, որոնք մահացել են, այդ մասին ոչ մեկը չի ասում, երեկ ես նայում եմ, մեկնաբանություն եմ նայում, տեղեկատվական այս հարձակումների վերաբերյալ մեկնաբանություն եմ նայում, ուրեմն մեկը խոսում է, Սեյան Օհանյան, որ դու եռաբնում այսպես խոսում ես, ու ցույց են տալիս այն պալատի նկարը, որը Սեյան Օհանյանը ազգային ժողովում ասեց, եթե իմն է, դիմեք կադաստր, թող ասեն, եթե իմն է, ես գնամ տերություն անեմ, դուք շատ լավ ասում եք, ինչ եք հարցրում, դուք շատ լավ գիտեք դա ումն է, բայց կպցրել է, հասկանում եք, ես ուզում եմ մի բան ասեմ, լավ, եթե նախկին գեներալները թալանչի էին, թույլ տվեք, ցույց տվեք մեկ քրեական գործ նախկին գեներալների վերաբերյալ, հենց այսօր կա 10 քրեական գործ, մոտավորապես 10 քրեական գործ, Նիկոլ Փաշինյանի կողմից գեներալ տրված թալանչիների վերաբերյալ, 10 քրեական գործ կա, եւ դուք գիտեք, որ 3 գեներալ, 1 պաշտպանության նախարար, 2 գեներալ հենց նստած են այդ Նիկոլի ժամանակ, թալանի ժամանակ, ինքը գիտես ինչ կա, այդ թալանի համար քրեական գործ չէր լինի, եթե Նիկոլին փայտված լինի, այդպես են ասում բոլորը, պատրոն Դավոն է դա, հա, պատրոն Դավոյին կալանավորեցին, պատրոն Դավոյին կալանավորեցին, պատրոն Դավոյին կալանավորեցին, ուզում են զենքի Նիկոլական այդ ժեխ, այդ շրջապատային տականքները զենքի առեկտուրը վերցնեն, դա չեն հասկանում, որ դա միջազգային առեկտուր է, եւ դա չեն թողնի իրենք բանը, պատրոն Դավոյին ձերբակալսին ասել այդ առեկտուրը տուն մեզ քեզ բաց են թողնում, պատրոն Դավոյան ասեց, դա այստեղ կախված չի, գնացեք դիմեք, եթե կտան գնալ, տեսան չեն կարողանում, բաց թողեցին, ասեն լավերը մի թուլափայտ մեզ կշպրտես, այդ առևտուրը գնա դու արա, որովհետև մեզ չեն թունեցի, սա է դեմոկրատիա, ժողովրդավարությունը, թե արդարությունը, սեփական անգործությունը թաքցնելու համար, տեսեք, նախկին գեներալները վատն էին, մենք ունենք հզոր բանակ, որը 16 թվականին ռուսի բան թուրքի մարդը ջարդեց, իսկ 18 թվականին, 20 թվականին Նիկոլական ժեխի իշխանության գալուց եւ բոլոր այդ բանակը 300 միլիոն դոլարով թալանելով, բանակը զինաթափելով, կադրային ջարդ իրականացնելով, հեղինակազրկելով բանակը, թուրքին բերեցին Երևանի դուռը, մեր պատմական հայրենիքը տվեցին իրեն, Նիկոլ Դավաճան, ինչու մի հատ քրեական գործ չկա նախկինները, 30 տարի նախկինները թալանել են, 30 տարի թալանեն, 4 տարի իշխանության ես, ամբողջ իշխանությունում դատական համակարգը, քնչական համակարգը քոնն է, մի հատ քրեական գործ ցույց տուր նախկինների թալանի վերաբերյալ,
Եվ հարցում են ձեզ, լավ, թալանել, ասեմ թե թալանել, համամիտ եմ ձեզ, թալանել, մի հատ քրեական գործ ու ծուցան, ասեմ գիտես ինչ կա, 748 միլիոն դոլար են վերձևալ, ճիշտ է, թալանչիների երկիր հանձնածների կոտո երկիրը ցեղասպանության տարած մարդկանց խոսքի մի հատ անդրադառնալ, չէ, գիտեք ինչու է մարը անդրադառնում, գիտես ինչու է մարը, այդ որ ասում են երկիրը թալանել են, մենք են պահի որ ես թալանչիներ, չէ, պետք է գիտեք ինչ կա, իրենք տեղեկատվական, իրենք տեղեկատվական տերոր են ենթարկում, մարդիկ պետք է հասկանան, որ չեն թալանել երկիրը, բանակ են կերտել, բանակ են ստեղծել, որի թուրքն է զարմացել, ասել է Հայաստան այդ աղքատ երկիրը, որտեղից այդքան զենք դինամիտներ կա, մենակ մի դիվիզիայից, որ վերցրել է, այո, մենակ մի դիվիզիայից է 6 միլիարդ զենք դինամիտներ վերցրել, մենակ մի դիվիզիայից, այսպիսի բանակ են ստեղծել, իսկ դու ինչ ես արել, 5 գունդ ես կրճատել, ինչու ես 5 գունդ կրճատել, եւ այն գնդերը, որոնք պետք է Ջաբրայելի ուղությամ երկրորդ գիծ պահեի, Շուշու հադրութի ուղությամ երկրորդ գիծ պահեի, այսօր դա դիտավորություն չէ, արդյոք դիտավորություն չէ, որ մինչև հիմա մեր հոպը, դուք գիտեք, որ այս պատերազմի ընթացքում մեզ 100 միլիոն դոլարի վնաս է տվել Թուրքը, 2S300 համակարգեր ոչինչ ասելով, գիտեք դա, ոչ մեկը չի ասում, այս ինչպես է պատահել, S300 համակարգը ամենա գեզ զարգացած հոպ միջոցն է, այդ ինչպես է պատահել, որ թուրքը կարողացել է այդ հոպ համակարգերը ոչնչացնել, ինչպես է դա պատահել, ոչ մեկ այդ մասի չի խոսում, Նիկոլ Տականք չկար այդ S300, ինչու՞ չէ իր օգտագործում, որովհետև դու բանակ իջեցրել ես զրոյական մակարդակի, խամաճիկ, ստորակարժ, պաշտոնամոր մի քանի գեներալների և քո անգլոսասկունական տերերի հետ միասին, թուրք տերերի հետ միասին, ինչու է իրականությունը իրական աղավաղում եւ դեֆորմացում հասարակական գիտակցությունը, Նիկոլա, ինչու է դա անում, միջին խավը չի վերլուծում, որովհետեւ իրենք օգտագործում են տարբեր տեսակ տեխնոլոգիաներ գիտակցության վրա ազդելու, մեր կորուստները մասսայական են, 2000 դիրք ենք զիջել Թշնամուն այս վերջին հարվածի ժամանակ, 2000 դիրք, եւ գիտեք ինչ ասեցին, ազգային ժողովից մի հատ հանձնաժողովի վիժվածք նախագահ, մի հատ մարդկային վիժվածք, որը դեռ պատմության առաջ պատասխան է տալու, հայտարարեց, մենք 6 դիրք ենք հետ վերցրել, ոչ մեկ ինչ ասեցին 2000 դիրք ենք զիջել, խապեցին, որ իբրև 6 դիրք են գրել, դա սուտ է, դա սուտ է, տեխնիկական, տեխնոլոգիական, գիտակցական հնարք էր մարդկանց հասցնել, եւ ասին մեր հերոսները այսպես, իրոք մեր տղաները կռվել են բացառիկ քաջությամբ, բացառիկ հերոսությամբ, անզեն են կռվել, եւ ասեմ ձեզ, ավելի սարսափելի բան ասեմ, գիտեք ինչու է հայտարարում, որ միջազգային ուժեր պետք է բերենք, Թուրքը նախապատրաստում է մեծ հարվածի, մեր բանակը, մեր զինված ուժերը թողնված են բախտի կմահաճույքին, այսօր բանակը ինքը իրենով է, ինքը իրենով է, պետություն չկա բանակի թիկունքում, ժողովուրդ էլ չկա ցավոք սրտի, ցավոք սրտի ժողովուրդ էլ չկա, գիտեք ինչու, որտեղ Նիկոլ Տականքը մի քանի լափակեր թուրքերի, ովքեր մի կտոր հացի համար իրենց սրբությունները կվաճառեն, Զմյուռնիայի հայերի նման, տերոր է ենթարկում հայ ժողովրդին, տեսեք ինչ է անում, բանակն է, զենք է բաժանում անհասկանալի, երկրապահը ընդգրկված չէ գործընթացների մեջ, հերոս հրամանատարների ջոկատները ընդգրկված չեն գործընթացի մեջ, գոյություն ունի երկրապահ, որը բանակի մեջ չէ, գոյություն ունի աշխարհազոր, բանակի մեջ չէ, գոյություն ունեն հերոս տղաների ջոկատներ, բանակի մեջ չէ, զենք է բաժանում, ունենք, բայց ես մի քանի օր առաջ կրկնել, նույնց եմ կրկնում, 650 հատ զենք բաժանել եմ մի գյուղում, այդ 650 զենքը մարտական միավոր չէ, դա մարտական միավոր չէ, բայց եթե այդ 650 զենքով տղաները երկու գումարտակ ստեղծվի, հրամանատարով եւ ընդգրկվի բանակի ստրուկտուրայի մեջ, կազմի մեջ, դա արդեն հզոր ուժ է, բայց չեն ընդգրկում, որպեսզի բանակը չհզորանա,
իբարտե գիտեք ինչ կա ասում են թե զենք են էլի տվել բայց չեն ասում որ այդ իրենց գործողությունները բանակը կրկնակյան դա թուլացնում են մենք առաջարկում ենք 50 տարեկանից բարձր 15 հազարավոր տղաներ կա ուզում են զենք վերցնեն գնան առաջին գիծ փոխայինեք մեզ առաջին գծով գենետիկական վերարտադրողականություն կարողություն ունեցող մեր զինվորներին եւ պայմանագրային 7000 հետ բերեք երկրորդ գիծ Մենք առաջին գիծը կպահենք եւ առաջին հարվածը եթե մենք կորուստներ ունենանք դա ազգը այդ կորուստները կսկա ու կանցնի ազգը չի կործանվի բայց եթե 18-20 տարեկաններ են մահանում ազգը կործանվում է եւ դիտավորությամ չեն անում դա ես զանգել եմ բոլոր գեներալներին մեկ-մեկ առաջարկել եմ քան լրություն ասում են այդ որոշումը Նիկոլը պետք է կայացնի Նիկոլն էլ դեմ է դրա ես ուղի հայտարարում եմ 8 գեներալի եմ զանգի 3 այդպես են ասել։ Հիմա տեղեկատվական ուրիշ հնարք են օգտագործում։ Դե Նիկոլը ինչ մեղավոր է թուրքերն են հարձակվել։ Բացատրում եմ ձեզ, որն է Նիկոլի մեղավորությունը։ Թուրքերը միշտ էլ ուզել են հարձակվել։ 30 տարի ուզում են հարձակվել։ Իսկ ինչու չէին հարձակվում։ Որովհետև կար բանակ, կար հզոր պետականություն, բանակ պետականություն ազգ միասնություն։ Դրա համար չէին հարձակվում։ 16 թվականին փորձեցին, ունեցան հսկայական կորուստներ եւ հետ փախան։ Ու խնդրեցին զինադադար։ Հիշում եք, 3 օր Ալիևը խնդրում էր Պուտինի միջնորդությունը զինադադարի համար։ Իսկ հիմա Նիկոլը փալասի նման մեզ գցել է թուրքերի ոտքերի տակ։ Եվ թուրքը հարձակվելու այնքան, ինչքան Նիկոլը եղավ իշխանության, ինչքան մենք փալասի նման իր ոտքերի տակ ընկանք։ Ես վերջի իմ ելույթը վերնագրված էր Լևոնա Նիկոլական կապիտուլյացիա, թե հայ քոչարյանական հաղթանակ։ Վերջի իմ ելույթը ես այդպես էի ձևակերպել։ Կամ մենք պետք է գնանք Լևոնա Նիկոլական կապիտուլյացիա, ինչպես Լևոնն էր ասում, մենք ապրելու իրավունք պետք է ունենանք այնքան, որքան մեզ թույլ տա թուրքը։ Կամ պետք է մենք համախմբվենք հզոր փորձառու, արդեն մի անգամ հաղթած Քոչարյանի շուրջ եւ ոտքի կանգնենք։ Ոտքի կանգնենք։ Դա այնքան հեշտ է լինելու։ Միայն այս իշխանությունը բռնազավթած օտարերկրյա տականք շիզոֆրենիկ գործակալից մենք ազատվենք։ Ինչու է այդպես մերկացած Լևոն Տեր-Պետրոսյանը։ Լևոն Տեր-Պետրոսյանը այստեղ զգուշացրեց ազգին, որ քո գլխին կախված է մահացու վտանգ։ Ես ասած ես ոչինչ չեմ կարող անել։ Գնացեք ինչ ուզում եք արեք, բայց իմացեք, ձեզ սա է սպասում։ Հա, դրանով ինչ չեմ ուզում ասած։ Դրանով ուզում եմ ասել, որ դու կործանվելու ես, եթե այս տականքը մնա իշխանության։ Չէ, էսի բան չի ասել։ Դե հիմա ինքը հասկացրեց։ Ես այդպես եմ մեկնաբան։ Գիտեք ինչ կա։ Ինքը երբ ասեց, որ եթե սա մնա, չի ասել, սա պետք է հեռացնեն։ Դա մի քանի անգամ ասել, որ զգա ազգակործան ուժ է։ Դա, բայց հիմա ուրիշ բան ասում։ Հիմա ասում է, եկեք բոլորը ստորագրենք դրա տակ։ Ես մենք չգիտենք ինչա պայմանավորվել, մենք չգիտենք ինչա խոսել, մենք չգիտենք ինչա ստորագրելու, բայց քանի որ այս ազգը դատապարտված է մեռնելու, եկեք ստորագրենք նախագահներ բոլորը, որ մեռնենք։ Եվ Լևոն Պետրոսյանը ասաց ազգ։ Հիմա դուք ինձ եք ասում, որ իբր թե ինքը մի հատ առաքելություն ունի, եկել է ասի ազգին, որ բանը ես եմ։ Չէ, իր առաքելությունը, ինքը իր առաքելությունը ինքը կատարել է, այս ազգը բերեց իր հոգեզավակի միջոցով վերջնական կործանման։ Իր առաքելությունը ինքը կործանեց։ Իր առաքելությունը ինքը կործանեց, բայց ի՞նչ ասաց, որ ազգ դու դատապարտված ես ոչինչ չաշխատի։ Ինչի՞, դա սատանայի գործն է, մենակ սատանան է, երբ որ տեսնում է ճանապարհ ճունի սպանելու, գալիս ասում է դու թույլ ես, նվաստ ես, ողորմելի ես, խեղճ ու կրակից պիտի մեռես, սատանայի վերջին գործն է դա։ Տեսեք, Նիկոլ Փաշյանը եւ Լևոն Տեր-Պետրոսյանը գործում են համակայլ։ Եվ եթե նայում ենք այսօր իշխանության գլխին, ով է Հայաստանի Հանրապետության նախագահ, ակնառու Լևոնական, ով է սա ակնառու Լևոնական, ազգային ժողովում ով է ակնառու Լևոնական, բոլորը ակնառու Լևոնական են, հա, կամ իրենց զավակներ, կամ իրենց զավակներ, Լևոնականների զավակներ են։ Այո, ես չեմ տարբերում Լևոն եւ Նիկոլ հասկացությունները։ Ես չեմ, բարոպես Լևոնի ժամանակ Լևոնի բախտը բերել էր, որ կար Հրանտ Բակրացյան, կար Վազգեն Մանուկյան, կար Վազգեն Սարգսյան, եւ այդ մարդիկ կարողացան ազգի տնտեսական եւ ռազմական պոտենցիալը համախմբել եւ հաղթանակ բերել։ Դա Լևոնի կամքից անկախ էր։ Ես վերջերս ասացի, որ Լևոնին ես համարում եմ հաղթանակած նախագահ, հիշում եք, մեր ելույթի ժամանակ, բայց հիմա ես համարում եմ Լևոնին ազգային չարիկ։
թողից ներողալդեն համար մեմ ազգային չարիք եւ ներողություն եմ խնդրում ինքս իզից որ նման արտահայտություն եմ արել ես ուրիշի ներողություն չեմ խնդրում հասկանու՞մ եք հիմա այս է իրականությունը հիմա նայեցեք ինչ է կատարվում Հայաստանի Հանրապետությունում այսօր եւ ինչ են իրենք ցույց տալիս տեսեք Թուրքիան հարձակվել են Հայաստանի Հանրապետության վրա օկուպացրել են Հայաստանի Հանրապետության տարածքները բոլորը դարձել են հաշվապահներ Նիկոլը գերագույն հրամանատարն է Զիվաթ ուժերի գերագույն հրամանատարն է չէ ասում եք գիտեք օկուպացրել են մեր տարածքները եւ այնպիսի այնպիսի տեսքով է ասում կարծես գիտես ինչ կա Ալիևն է մեղավոր որ եկել օկուպացրել է այլ ոչ թե ինքը որ այս երկիրը տարել է դրա լավ եթե օկուպացրել է տականք դու չէիր հասկանում որ Հայաստանի տարածքներին օկուպացնելու այն Քալբաջարը չտայիր Կուբատլին չտայիր Լաչինը չտայիր չէ որ նոյեմբերի 9-ից հետո ես դու հանձնել ի՞նչ պայմանավորվածությամբ ես հայտնել այսօր ամեղ չկմեղ տեսքով ասում է դե հիմա մեր բանը տարածքային ամբողջությունը այո հասկանում եք եւ իրենք պատասխան չեն տալիս եթե դու գիտեի որ թշնամին դա գիտ օկուպացնելուա տանելուա մաստ լավ չգիտեի դու ու այ անգրագից շիզոֆրենիկ տականք դու չգիտեի որ դու գործ ունես Թուրքի հետ եթե այդքան խելքը չեն կտրում ինչ ես եկել իշխանության հեռանայի այն ժամանակ եթե այդ օրը դու հեռանայի ամսի 9-ին կապիտուլյան սրիկա դու հեռանայի մեր ազգային վիճակում չէր հայտնվի իրականում չէր հայտնվի բայց կարողացան մանիպուլացնել ստե դավաճաններ էին փնտրում դավաճաններ էին փնտրում ոստիկանության պետի տեղականին կանչել ես տականք հանձնել ես որ իր մարմնավաճառների միջոցով տարածի որ սա է դավաճան նա է դավաճան նա է դավաճան հասկանում եք որպեսի ժողովրդին առաջին այդ ցնցումից ուղղորդի դեպի ուրիշտեղ հիշում եք այս տականքի տեղեկատվական մանիպուլյացիան հասարակական գիտակցության վրա եւ նոյեմբերի 9-ի գիշերը առավոտյան ասում եկել է ժողովրդի ցածումի վրիժարության պահը եւ Վանեցյանն ասեց որ ասա գնացեք արյան հեղեղ ասի Գիջևանը հա դուք պատկերացում եք ինչ հետո ինչ ցածումի ինչ վրիժարության պահ դու Թուրքին զիջել ես կապիտուլյացիայից կը ժողովուրդը ումից պետք է վրիժարություն լուծեր ումից միակ ուժը դա ձեր ուժն է որ պետք է ժողովուրդը ձեզ ոչինչ չասնի ծվեն ծվեն աներ որը չարեց որովհետև դուք կարողացաք խաղալ այ դուք միշտ բան եք անում չեք ընտրում որ ես ասում եմ նախկիններ պետք է ասել որովհետև սրանք այս ժողովրդի կործանում են հենց իրենց մեղավորությունը նախկինների վրա իրենց անգործությունը նախկինների վրա գցելով դրա համար մենք պետք է ասենք նախկիններ եթե մի բան անել բերեք փաստը տեսեք Վլադիվաստոկում հայտարարեց որ գեներալները թալանները պատասխան են տալու, չէ՞, 400 զոհ ունեցած մենք։ Այդ հայտարարությունները 400 զոհ ունեցած, չէ՞։ Որևէ մի նախկին գեներալի կամ ներկա գեներալի պատասխանատվություն կանչեցին։ Պարզապես այստեղ ասում են՝ դատարկ, նատարկ հաչում ես, Նիկոլ։ Դատարկ հաչում ես, շիզոֆրենիկ տականք։ Հնարքներ է օգտագործում։ Տեսեք 100 միլիոնի հոբ երկու համակարգ է, չէ՞, կործանվել։ Ես հանդիպեցի մասնագետի, որ եղել է հոբ գնդի հրամանատար, իմ մարտական ընկերը, լավ ընկերը, շատ խելացի հոբ ակադեմիական կրթության։ Նա այնքան բաներ պատմեց։ Ես մնացի հուշած։ Իհարկե ես չեմ կարող ասել, որտեղ այդտեղ կա մեծ պետական գաղտնիքներ, բայց ասեմ միայն երկու բան։ Առաջինը ոչ ոք չէր կարող այդ հոբ համակարգին մոտենալ։ Ինչպես են մոտեցել եւ հարվածել։ Երկրորդը, ինչի պետք է ճշտամու դիրքից 2 կիլոմետրի վրա մեր թանկարժեք հոբ համակարգը կանգնեցել ներ։ Երկու տարվա մեջ ինչու չեն տեղափոխել ապահովտեղ։ Դուք հասկանում եք դա ինչ է։ Մի քանի տասնյակ միլիոն արժողության հոբ համակարգ։ Հասկանում եք ինչ են արել։ Դու գիտեք ինչ է ռազմական կառավարումը, կիսագրագետ ապուշ պաշտպանության նախարար։ Դու գիտեք դա ինչ է։ Այդ որ երկար ժամանակ գլխավոր շտաբի պետ չէի նշանակում, հիմա էլ մի հատ դերասանի են նշանակել։ Որ ասում է, սոված կմնա կգնա։ Դա գլխավոր շտաբի պետ է, քո երկրի տարածքը մտել է հակառակորդ, սոված կմնա կգնա։ Այսինքն ինչ է դա նշանակում, սոված կմնա կգնա։
դրամալ քո զինվորին դրամալ զինվորին գլխատում են Սիսիանում թաղեցին զինվորի գլխատված զինվորի որը գերի անկե հետո գլխատել են հետ են տվել ժողովուրդ այդպես էր խոսում չէ ինչի մասնատած է կանանց դիերը չուղարկեցին կամ իրանք չեն նկարանում տարածում ադրբեջանցիները լավ հիմա ես մի բան ասեմ ինչու հիմա լրահամարում չեն կատարում հակառակորդը մտել է մեր ինքն իրականության տարածքային ամբողջականությունը վնասել է չէ Լրահամարում չի կատարվում։ Մի հայտարարում օկուպացված են, բայց։ Օկուպացված են, բայց լրահամարում չի կատարվում։ Չի զինում։ Նոր ստորաբաժանումը չի ստեղծում։ Գործողությունը չի իրականացնում։ Զենք չի գնում։ Միայն բարախաղ է անում։ Վիրավորում է բոլորին։ Հայտարարեցին, որ Հնդկաստանից 340 կիլոմետր հարվածով հրթիռային համակարգեր են անում։ Սուտ է, այդպիսի բան չկա։ Սուտ է, այդպիսի բան չկա, Հնդկաստանը չի տալիս այդ զենքը։ Երկի միջազգային մի քանի լրատվամիջոցներ գրեցին, որ սուտ է։ Հետո ես փորձեցի ճշտել, այդպիսի բան կա, ասում ուզել ենք չեն տվում։ Գրեցին, որ իբրև այնտեղ բանում Պակիստանի հետ այդ լրային պայմանները հրթիռային համակարգը իրենց լավ են դրսևորել բան եւ այլ 30-40 կիլոմետր հարվածով հրթիռներ են եւ այլ, բայց այդպիսի բան չկա։ Նման պայմանագիր Հնդկաստանի եւ Հայաստանի ռազմաարդյունաբերական եւ ռազմական կարուստների միջեւ գոյություն չունի։ Ստում եք, ինչու եք ստում։ Ամբողջ աշխարհի թռչող համակարգերի դեմ Ռուսաստան այսօր Ուկրաինայում կառվում է ռուսական զենքերը վատը։ Մեր բարեկամ պատրաստական երկրի Իրանի թռչող համակարգերը ամենալավն են համարվում այսօր, Բայրակտարներից մի քանի գլուխ լավն են համարվում։ Իրենք չկա։ Եվ ստախոսում է, պարզապես ստախոսում է, սուտ է խոսում։ Եվ այս ստերով փորձում է իր թերությունը։ Մարդիկ գիտեն, չէ՞, որ ինքը զենք չի գնել, 2 տարի զենք չի գնել, ինքը խոստովանեց, հետո իրան հասկացրեցին, որ այ ապուշ, այդ ինչ ես ասում, բայց զոհելի այդքան այս երկրի պատասխանը դու ես է տալու մի օր։ Եվ նա հազար, գիտես, դաշտակիցները 100 միլիոնավոր դոլարներ են ուղարկի, դաշտակիցները փոքր, այ ապուշ, չեն հասկանում դրանք, որ հիմա կնոպ կան սեղում ես, բացում ես կենտրոնական բանկի բոլոր փոխանցումները։ Իսկ զենքի առիթը դա կենտրոնական բանկերի միջոցով է լինում, կամ պաշտպանության նախարարության միջոցով է լինում, կենտրոնական բանկի միջոցով։ Դուք չեք հասկանում, որ Ռուսաստանի Լավրովը հայտարարեց, որ մեզի զենք դուք չեք գնում, պահանջարկ չեք ներկայացրել։ Արտաքին գործերի նախարարը, դիրեք, արտաքին գործերի նախարարը երբեք շատ հազվադեպ է հայտարարում, բայց այնքան էին հասել, որ ինքը այդ հայտարարությունն արեց։ Եվ հիմա կապկի խաղ է տալիս, ոչ հիմա մենք Ռուսաստանի դաշնակիցն ենք, ոչ Եվրոպայի դաշնակիցն ենք, ոչ Թուրքիայի բարեկամն ենք, ոչ Ադրբեջանի բարեկամն ենք, ոչ Իրանի բարեկամն ենք, ոչ Վրաստանի բարեկամն ենք, մենք ոչ բարեկամ ունենք, ոչ դաշնակից ունենք։ Այս տականքները մեր ազգային անվտանգության կարևորագույն բաղադրիչ հանդիսացող միջազգային հարաբերությունները զրոյացրեցին, փոշիացրեցին եւ մեզ կանգնեցրեցին ոչինչի առաջ։ Այդ որ Իրանը մեզ ուզում էր պաշտպանել, Իրանը գիտեր, որ իր հյուսում այս շարժումները սկսվելու են։ Եթե Հայաստանը չէր լինի, ավելի սարսափելի լիներ։ Եվ Իրանը ինքն իրեն պաշտպանելու համար էր եկել մեզ սահմանում 45,000 զորք տակել։ Ինքն իրեն պաշտպանելու համար։ Ես մի անգամ Սուդապլատովի գրքից օրինակ էի բերել, թե ինչպես հյուսային Ադրբեջանից, հարավային Ադրբեջանից, սովետական Ադրբեջանային փախել քուրդ ադրբեջանական մի մեծ հրամանատար, մի քանի տասնյակ հազար զինաներով։ Եվ Բագիրովը դեռևս Ստալինի ժամանակ 30-ական թվականին փորձում էր այդ ուժը օգտագործել հարավային Ադրբեջանում ապստամբություն բարձրացնելու եւ սովետական միությանը միացնելու համար։ Ստալինի որոշումը կայացում այդ ուժը տեղափոխում է Տաջիկստան, Ուզբեկստան, այնտեղից նույնիսկ հետ է ուղարկում Հյուսեին Իրաք, որպեսզի չմնա եւ ավելորդ միջպետական լարվածությունը չառաջանա։ Դեռևս ադրբեջանցիների այն ժամանակ են հարավային Ադրբեջանի համար ցանկացել միավորել եւ մեծ պետություն ստեղծել։ Այ ապուշներ, դուք թուրքական ստրատեգիան պետք է հասկանալ, ազգային ստրատեգիան հասկանալ, ոչխարությամբ են մտածել։ Տեսեք, հիմա այդ բոլոր կործանված երկրում ինչ տեղեկատվական
հնարքները օգտագործում Նիկոլ Փաշինյանը։ Առաջին հնարքը դա կապիտուլյացիա է, որպեսզի մենք կարողանանք գոյություն ունենալ։ Կապիտուլյացիա, մենք որպեսզի գոյություն ունենանք, պետք է կապիտուլացվենք։ Համաձայնեք, ժողովուրդ, եթե մենք ես կապիտուլյացիան չստորագրեցի, դուք կոտորվելու եք։ Այսպես թե այնպես կոտորվեք։ Այսպես կոտորվեք, գոնե այդպես մի ժամանակ կտրվի, ձեզ փախչեք ձեր երկրից, գնաք ուրիշ երկրներում ապրեք։ Եվ դա ինքը բան արեց Լևոն Տեր-Պետրոսյանի ձեռամբ հասցրեց հասարակության։ Դա կապիտուլյացիա։ Եվ ժողովրդի մեջ վախ է ընկել։ Այսօր ոչ մեկը վստահ չէ։ Սիսիանում ապրելու են, թե չէ, Կապանում ապրելու են, թե չէ, Գորիսում ապրելու են, թե չէ։ Հայը վստահ չէ այսօր ոչ մեկը։ Երևանում վստահ չեն։ Թուրքը մտնելու է, թե չէ։ Ես մի շատ հետաքրքիր ընկեր ունեմ, տանկիստ Արո ենք ասում, ընդ որում 44-րդ պատերազմի Մանուելի հետ է վիրավորվել։ Արոն ու Մանուելը միասին են վիրավորվել 144 դիրքում Հադրութի։ Տանկիստ Արո, Սիսիանը, որ հավաքվել ենք, որ տեսնենք մեր սարերը կարողանան պաշտպանել, մեզ այդպես էլ ոչ մեկը զենք չտվեց եւ ոլորտ չտվեց գործելու, Արոն ասեց, պարոն Նովանյան, լավ պատկասելի, ասեմ ինչի, ապա մենք պետք է Արտաշատի դիմաց խրամատ փորենք։ Ասում եմ, հիշի իմ խոսքս։ Ասում եմ, մենք պետք է Արտաշատի դիմաց խրամատ փորենք, այդ էլ կարանք պահենք, թե չէ, դա էլ Աստված գիտի։ Ես ասում եմ, փորձառու տղա մի արտակարգ ազնվություն է այս կապիտուլյացիան։ Երկրորդը խափում է, տեղեկատվական սուտ է ասում ԱՄՆ-ի եւ Եվրոպայի համար։ ԱՄՆ-ն այսօր միայն 12 միլիարդ դոլար է տալիս Ուկրաինային մինչև սեպտեմբերի վերջ։ Մինչև այսօր 70 միլիարդի օգնություն է տվել զենքի զինամթերքի։ Եվրոպան ընդամենը, ամբողջ աշխարհը 100 միլիարդ օգնել է Ուկրաինային, 100 միլիարդի։ Ամերիկան այնքան է իր հրթիռների պաշար դատարկել, որ 1.5 միլիարդ, 1.2 միլիարդ կոնգրեսը արտակարգ փող է հատկացրել, որպեսզի այդ վերականգնեն այդ պահուստները։ Այդքան փող քեզ ինչ է տվել։ Փիլոսին քանի օր է այստեղ չի արդեն, գնացել է։ Ոսկե սարեր խոստացավ, ի՞նչ տվեց։ Ոչինչ։ Ցավոք սրտի ոչինչ։ Ինչ է անելու Եվրոպան, եթե այս տնտեսական, քաղաքական, ռազմաստրատեգիական ճգնաժամի մեջ է։ Այսօր Եվրոպան բախվել է Ռուսաստանի աճող հզորությանը։ Դե ով կհաղթի, դա հարց է, բայց այն, որ երկուսն էլ հյուծված, վերջացած են լինելու, դա փաստ է։ Իսկ դու խաղեր ես տալիս։ Ոչ ոքին, դու հիմա հետաքրքիր չես։ Եվ բայց դա տեղեկատվական հանգստացնող ազդեցություն է թողնում հայ ժողովրդի վրա։ Եվրոպան կգա, Ամերիկան կգա, սակայն Եվրոպամետ գործիչները արդեն լացվել են ոսկե կարգի, երազային կարգի, բան են անում, Ամերիկան կգա, Ամերիկան էս կանի, Ամերիկան էն կանի, Ամերիկան ոչինչ չի անելու ձեզ համար։ Որովհետև Ամերիկայի գերխնդիրը այստեղ Հայաստանի գոյությունը չէ, այլ Իրանի ոչնչացումը։ Իսկ այստեղ պետք է Ադրբեջանն ու Թուրքիան հզորանան, որպեսզի Իրանը ոչնչանա։ Դա պրիմիտիվ քաղաքական հաշվարկ։ Երկու թշնամիներից մեկին ընտրել։ Ով ավելի բարեհույս է։ Թուրքիան այսօր Ամերիկայի թշնամին է, բայց բարեհույս թշնամի է։ Եվ Թուրքիան այն երկիրն է, որ միջանկյալ օղակ է Ռուսաստանի եւ ամբողջ աշխարհի միջև։ Իսկ ամբողջ աշխարհը չի ուզում Ռուսաստանի հետ միջանկյալ օղակից զրկվի։ Ձեզ թվում է Թուրքիան ինքնուրույն որոշեց դա անել։ Ոչ, դա միջազգային քաղաքականության պարտադրանք է Թուրքիայի։ Հիմա դուք ոտնատակ եք ընկնում, ինչու՞։ Խաղապահ ուժեր։ Ես չեմ պատկերացնում խաղապահ ուժերը ՄԱԿ-ի հովանու կամ Եվրոպայի հովանու ներքո։ Այն դեպքում, երբ այն դեպքում, երբ ՄԱԿ-ը երբեք չի խաղթի Ռուսաստանի ազդեցության ոլորտը Հայաստան։ Երբեք չի խաղթի։ Դա միայն պրիմիտիվ ոչնչություն է, կմտածե, որ ՄԱԿ-ը կգնա նման արկածախնդրության։ Խաղապակ կուալկի այն ռեգիոն, որտեղ ռուսական զորք կա։ Լավ, իսկ եթե Ռուսաստան լացի լավ խաղապահ ես ուզում, ես Ղարաբաղից զորք սանում եմ։ Դուք պատկերացնում եք։ Դուք պատկերացնում եք, ինչի առաջ են կանգնացել այս ժողովրդին։ Միայն նա համար, որպեսզի ժողովրդին մանիպուլյացնեն գիտակցությունը։ Դες 3 400 զոհ, 700 վիրավոր, 3 զոհ, օկուպացված ազգային տարածքներ,
Թուրքը մեր բնակավայրերի մոտ է, կոտորում է, կհեք ինչ ուզում անում է, հայտարարում են, մենք այս տարի փակելու ենք 11% տնտեսական աճով։ Մանիպուլացում են ժողովրդին, տնտեսական աճ։ Մենք այս տարի պաշտպանության բյուջեն 537 միլիարդ ենք դարձնում, մենք մոտավորապես 1 միլիարդ դոլար։ Ադրբեջանը արդեն 3 տարի է 4 միլիարդ պաշտպանական բյուջե ունի, ինչով է զարմացնում։ Այն որ դու պաշտպանական բյուջեն 19-20 թվականներին կրճատեցիր, չէիր մտածում։ Չէիր մտածում, այն որ 5 գունդ կրճատեցի, չէիր մտածում, այն որ հզոր մի երկրապահ ոչնչացրեցիր, չէիր մտածում։ Այսօր Սիսիանում, որ միշտ հզոր է եղել իր միասնությամբ եւ ամբողջականությամբ, երկրապահ առանձին է, միացյալաշատ առանձին է։ Ճիշտ տղաները գնում են, գալիս են իրար հետ, զրուցում են մարտական ընկերներին, բայց զգացվում է, որ մի Նիկոլական խամաճիկի տրել են երկրապահը, ռուլիտ է անում, և բոլորը խառնվել են իրար։ Նիկոլական խամաճիկները ազգային գվարդիային ստեղծել, հայրենասեր տղաներն, ես բան չունեմ ասելու, մարդիկ հայրենասեր մտել են այդ ազգային գվարդիան, զենք են վերցրել, որ իրենց երկիրը պահեն։ Բայց ղեկավարությունը ի՞նչ է մտածում։ Եթե բրիգադի հրամանատարին հարցում եք, ինչու՞ չես այդ բոլորին կանչում, ստեղծում դասատներ, բաներ գնանք, էս անենք, այն անենք, էս անենք, այն անենք, հա, միջավայրս մեր կոչով, ձեր կոչով ամբողջ ճանապարհի վրա ակերը, պակրիշկաները լցրած են, դեպի դիրքեր գնացող մարդիկ վերցնում են, տանում են, ինչքան պետք է, արդ գնալուց տանում են, օգտագործում են։ Գնացել եմ մի դիրք, 5 զինվոր է կանգնած, մի հատ բահ չունեն աշխատելու։ Ասեմ, բարի լավ, ձեր սապյորը լապատ կան, ուր է, դա ձեր անհրաժեշտ պարագան է, ասեմ, չունենք։ Հետ է մեկը գյուղ ոտքով, որովհետև մեքենայով գնալուց դժտամին խփում են, ոտքով մի քանի 10 կիլոմետր հետ է մեկը, 5 հատ լապատկային վերցրել, բահ և խշտիկ լապատկային վերցրել, տարել է որպես փորը, մի հատ էլ լոն վերցրեցի, որովհետև քարը տեղը որպես հանկարծ քարը մեծ-մեծ հաճում են, մեծ-մեծ հաճում ինչ ենք անում բանակի համար, եւ ինչ որպես եկել ենք վերականգնենք, եկել ենք չգիտեմ ինչ անենք, միտե ծանասունն էլ մեր շենքում ա, ոչինչ չեմ վերականգնում, ոչինչ չեմ հզորացնում, այս 4 տարիներ ցույց տվեց, որ այդպիսի ստերով հզորացման անելու ստերով վախում են, ասֆալտ են փռում, ասֆալտ են փռում պետական բյուջեի հաշվին, նույն տեղը, այո, նորից փռում են 3 միլիարդ դնելով, բայց այսօր զինվորը սոված է մեր միայնակ անտերուտուս բանում, իս ժամանակը գործում է ընդդեմ հայ ժողովրդի, իս ժամանակը գործում է ընդդեմ հայոց պետության, հայոց պետականության, ես չգիտեի, իս ժամանակը գործում է 8:00-ին այս ազգակործան պատոհասը ինչ որ հարցազրույց է տալու, խոսելու է, ինչ է անա օրգանիզման ճիշտ է նկատել, ասում է երևի տեսնում է Լևոնը, որակավորելով նաև Լևոնի ասածը չանցավ, հիմա ինքն է խոսելու, հա, հասկանում ես, եւ ոչինչ սпасել պետք չի, այս սա քրոնիկական գենետիկական ստախոս է, ավանտյուրիստ է, շիզոֆրենիկ է, որ այս պետությանը տանել է կործանման, վերջնական կործանման, եթե ինչ որ մեկը դեռ Նիկոլից ինչ որ բան է սпасում, ուրեմն այդ մարդը հոգեկան խնդիր ունի, այո, հոգեկան խնդիր ունի, հասկանում եք, եթե քարի ցեխի տնորենին հարկը չեն բարձրացրել, դա չի նշանակում երկիրը չի կործանվելու, հա դու քո քարի ցեղի հարկը չեն բարձրացրել, բայց դու հասկանում ես, մեքենայի 2 անգամ ավել տուգանք ես տալիս, բայց դու տուն կառուցելու համար 5 անգամ ավել փող ես վճարում թույլտվության համար, բայց դու տուգանքներն ու հարկերը բարձրացել են քո, հացն է թանկացել, սալյարկան է թանկացել, բենզինն է թանկացել, ջրին է, ջուրն է թանկացել, եւ վերջին հաշվով Թուրքիա համար ես քարը, մի օր քո ցեխը վերցնել են, քո երեխերին էլ քո ցեխի մոտ աստված ոչանի, սա է այս երկրի կործանման պատճառը։ Գիտեք, այսօր պետք է հայ ժողովրդի հարց տա իրեն, մի հատ հարց տա իրեն, արդյոք ինքը հայ է, հայ ազգի, հայ պետության,
հայ ինքնության, հայ գոյության, հայ պատմության տերն է, թե Նիկոլական թուրք է։ Այդ հարցը պետք է յուրաքանչյուր հայ տա։ Էլ չասի նախկիններ, ներկաներ, կողքի, աջ, ձախ կանգնածներ, դիմաց հետև կանգնած, չարց պետք է տա։ Պետք է ասի ինքը այս ազգակործան տականքի կողմն է, թե հայի կողմն է։ Եվ պետք է յուրաքանչյուր հարց տա, ինչ ենք անում Հայաստանի փրկության համար։ Լավ, այսօր կանգնելու է ապուշ, ապուշ հաչա։ Երեք, մի բան է ասել, այսօր մի բան է ասել, հետո հաչալուց հետո, եթե իհարկե տիտրը չտեսա մի հատ հիմարություն է դուրս տալու, հետո ամբողջ իր թիմակիցները ընկնել են այդ հիմարությունը մաքրելով, հետո ինքն էլ կանգնելու ասել, ես այդպեսի բան չեմ ասել, հասկանում եք ինչ եմ ասում։ Դուք պատկերացրեք, որ քաղաքական գործիչ, որը իր մի ժամ առաջ ասած է հերքի, եւ նա մնա քաղաքական գործիչ։ Պետք է յուրաքանչյուր հայ իր առջև դնի նոր իշխանություն, նոր նպատակ, նոր պայքար, նոր Հայաստան։ Ասա է մեր ուրախ խնդիրը։ Մենք էլ չպետք է տեղիք տանք Նիկոլական տեղեկատվական մանիպուլյացիաների հաղթանակին և ազդեցությանը մեր գիտակության վրա։ Չպետք է տեղիք տանք։ Նիկոլը այն հոգեգար շիզոֆրենիկն է, որը չի հասկանում ինչ է ասում։ Բայց որովհետև իրեն գրում են ինչ ասի, այն նրանք, ովքեր ղեկավարում են, իրեն գրում են ինչ ասի, եւ ինքը ասում է, եւ մարդիկ խելացի մարդը, որ ասում են գիժը գցում է քարը, գետը 50 խելոք մտածում են, ոնց է քարը հանեն։ Հիմա այդպես է, մի հատ գիժ, մի հատ ապուշություն է դուրս տալիս, 50 խելոք մտածում են այդ ապուշությունը ինչի համար ասած։ Նիկոլը ազգային ժողովում ասած, որ իրեն զենքի համար փող չի տվել, ելնելով այս 4 բաղադրիչներից, երեկ էլ ասես, որ 100 միլիարդավոր դոլարներ ուղարկել է, ինչու դատախազություն քրեական գործ չի առուցել պետական միջոցների վատման և ոչ օգտավետ օգտագործման համար, ով է մեղավոր։ Քրեական հանցագործության փաստ տվես, չէ՞ Նիկոլ Փաշինյանը։ Ես պահանջում եմ դատախազությունից, քրեական գործ առուցեք։ Ուր են գնացել մեր պետական բյուջեի, մեր ժողովրդի 100 միլիոնավոր դոլարները։ Ով է մեղավոր, որ գնացել են ու արդյոք չի եղել։ Դուք հասկանում եք ինչ է ասել այդ ապուշը։ Իսկ այդպիսի բան չի լինել։ Հեսա լինել են, քանի որ արդեն ոչ մեկը Նիկոլին լուրջ չի ընդունում, ոչ Եվրոպայում, ոչ Ռուսաստանում, իրեն ասածները հաշվել չեն առնում։ Որովհետև մենք ենք հաշվի առնում, մեզ վրա է ծանր նստում, որովհետև մենք ազգովի գնում ենք կործանալ այդ հիմարությունների պատճառով։ Վերջիվերջով ինքը ամենամեծ պետական գաղտնիքը, որ Հայաստանը զինված չէ, ինքը ասեց թուրքերին, բաց այդ ասեց ազգային ժողովում։ Հիմա կրկնեց, որ էլի զինված չենք, որովհետև փողն ուղարկել ենք, մեզ զեն չեն տվել, էլի կրկնեց, էլի հաստատեց։ Այս գիտես ինչ կա, անզեն, թույլ, տկար, ոտքերի տակ ընկած թշնամուն ինչ են անում։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը հայ հասարակության մշտապես տանում է դեպի անցյալ։ Մշտապես անցյալ, նախկիններ, նախկիններ, այսպես, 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 սա է մեղավոր, նա է մեղավոր, նախկիններ, նախկիններ, մշտապես տանում է անցյալ։ Կտրել են ներկայից, զրկել է ապագայից։ Այդ է տեղեկատվական ամենահաջողված հնարքն է, որ Նիկոլականները օգտագործում են հայ ժողովուրդը ոչնչացնելու համար։ Կտրել է ներկայից, տեղափոխել է անցյալ, անցյալից չի թույլ տալիս դուրս գա, որպեսզի տեսնի ներկան, որպեսզի պայքարի ապագայի համար, նաև զրկել է ապագայից։ Ահա Նիկոլի ամենահանճարեղ դավաճանությունը այս ժողովրդի հանդեպ, եւ դա անում է մի քանի գրպանի տականք լրատվամիջոցների միջոցով։ Երբ նայում եմ այս լրատվական միջոցները, թվում խելացի մարդիկ են, նորմալ մարդիկ են, բայց որ սկսում են աղավաղել տեղեկատվական դաշտը, ոչնչացնել հասարակական գիտակցությունը, ազգային ոգին, ես հասկանում եմ, որ այդ հանճարեղ սրիգա տականքներ են դրանք, խելացի։ Եվ յուրաքանչյուր աշխատավարձ, որ նայում ես, միլիոնից պակաս չէ։ Բոլորի աշխատավարձը միլիոնից պակաս չէ։ Ես այստեղ գալու գնալու համար ֆինանսական խնդիր ունեմ, հաճախ 100 դրամ չեմ ունենում, որտեղ ես թոշակով եմ ապրում։ Բայց ես պայքարում եմ իմ ազգի համար, այն ապագայի համար, որ ես ուզում եմ։ Եվ ամենասարսափելին, ինչ է առաջարկում այսօրվա իշխանությունը հայ ժողովրդին։ Ինչ է առաջարկում Տիկին Թոմասյան։ Ունեցել են կորուստներ, պատերազմ,
սարսափելի սարսափելի գեհեն ենք ունեցել։ Տարածքն են կործել, ինքնիշխանություն, հպարտություն, ազգ, ամեն ինչ կործել են։ Ինչ է առաջարկում Նիկոլ։ Առաջարկում է պայքար, ոչ։ Առաջարկում է ազգի միավորում հանուն նպատակի, ոչ։ Ինչ է առաջարկում այդ սրիկա։ Առաջարկում է կապիտուլյացիա։ Առաջարկում է թուրքի ոտքերի տակ ընկնի, ողորմություն անի, որպեսզի Կանադայում իր գնաց տունը գնա ու վայելի։ Անկամ ես գիտեմ, որ պահպանության կանադական հատուկ ծառայության պահպանության հետ է պայմանագիր կնքել իր տան և ընտանիքի պահպանության համար։ Կանադայից ինձ ասացին, դաշտակ մի հատ ընկեր ունեմ, ասաց։ Եվ գիտեք ինչքան, տարեկան 800 000 դոլար, կանադական դոլար։ Տարեկան 800 000 կանադական դոլար իր տան և ընտանիքի պահպանության համար։ Սա ժողովուրդ, այդ որ ասել Նիկոլը չի թելենի, Նիկոլին նման թալանչի պատմությունը չի ծնել։ Եվ չի էլ ծնելու էլ այլևս։ Նիկոլը չունի Հայաստանի և Արցախի պաշտպանության ու պահպանության ծրագիր։ Ունի, ավարտել է ծրագիրը։ Պահպանելու է պաշտպանության ծրագիրը։ Չունի։ Եթե ինքը Արցախի անունը տալիս է, սուտ է։ Եթե Հայաստանի անունը տալիս է, սուտ է։ Ինքը այդպեսի ծրագիր չունի։ Ինքը ունի Արցախ ամբողջովին Ադրբեջանին հանձնելու, Հայաստանը ամբողջովին Ադրբեջանին տալու։ Այսինքն Սյունիքը տալու է, մնացածը գոյատևելու է, այնպես ինչպես Ադրբեջանը թույլ կտա։ Եվ Երևանը դառնալու է ադրբեջանական չայխանա, մուղան տեղ և մեծ գիշերային ակումբ թուրքերի վայելքների համար։ Սա է Նիկոլի ծրագիրը։ Որպեսզի մենք ազատվենք այդ չարիքից, հարկավոր է, որպեսզի մենք պայքարենք նիկոլական տեղեկատվական մանիպուլյացիաների դեմ։ Նիկոլը ունակ չէ լրջորեն որևէ բան ասելու։ Նիկոլը մեզ պահում է մշտապես անցյալում, որպեսզի մենք չկարողանանք գնահատել ներկան և չկարողանանք պայքարել ապագայի համար։ Եվ իրա բոլոր խոսքեր են, որոնք գրված են Ստամբուլում, Լոնդոնում և Թելավիվում։ Եվ Հայաստանի իրականության և Հայաստանի շահերի հետ ոչ մի կապ չունեն։ Եվ հիշեք ժողովուրդ, ձեր երեխաներն են մորթվելու։ Նիկոլի երեխաները Կանադայում հիանալի ապրելու են, եթե հայի վրիժարության ձեռքը չհասնի նրանց։ Հասնելու դեպքում էլ դա ձեզ համար ոչ լավ է լինելու, ոչ վատ է լինելու, դուք արդեն ոչինչ չեք լինելու, դուք արդեն ոչինչ չեք լինելու։ Պայքարի ժողովուրդ ոտքի կաններ, մի հավատա Նիկոլին և նիկոլական գարշելի մանիպուլյացիաներին։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ի՞նչ մեխանիզմ է բանեցնում Նիկոլը։ Իշխանական ռեսուրսների օգտագործում և ընտրակեղծիքներ, ուրիշ ոչ մի մեխանիզմ չունի։ Իշխանական ռեսուրսներ, իր ժողովրդը իր հետ չի, եւ ասեմ ձեզ, տեսեք, ասում են Սիսիանում 4000 մարդ ձայն է տվել Նիկոլական թեկնածուի, չէ՞։ Նախ ասեմ, որ եթե Նիկոլի անունը այդ տղայի հետ չլիներ, երբեմն նա Աղասի Հակոբյանի եղբոր տղան է, Բենիկ Հակոբյանը հիանալի ազնվորություն է եւ հասարակության մեծ հեղինակություն եւ մեծ հարգանք ունի, այդ տղան մի 6-7000 ձայն կհավաքեր։ Եթե Նիկոլի անունը իր հետ չլներ։ Դե ամոթ է տղայի, որ Նիկոլի անունը իր հետ է։ Դե ամոթ իրեն, դե հիմա գիտեք ոնց, գիտեք ինչ կա, դա արդեն իր որոշելու հարցն է, որովհետև իշխանության ոլորտում, հա, տան բանալիները, բայց ասեմ ձեզ, մարդու հետ է, ուրեմն, բայց ասեմ ձեզ, դե հիմա ես ուրիշ բան ասեմ, ուրեմն թուրքը հարձակվել է, երեք տրակտոր այդ մարդու, ասենք թե տարելա թուրքը, չէ, ինքը գնացել է Նիկոլական է ընտրել։ Ես իրան հարցնում եմ, ասում, արա, լսի, դու ապուշ չես, ասում, դե Նիկոլը մեղավորա, որ թուրքը հարձակվել։ Հասկանում եմ, իրան բացատրեն, որ Նիկոլը մեղավոր չէ, ասեմ, ով ա մեղավոր, ասում, դե նամա ժամանակին բանակը ուժեղ պահեն, թուրքը չկար հասներ ստեղ, ասի, թուրքը երբ եկե հասեր ստեղ, ասում, 2021 թվականին, ասի, 2021 թվականին, ով պետք է բանակը ուժեղ պահեր։ Սա ապուշի նման նայում աչքերիդ մեջ,
Արդեն գիտեք ինչ կա անալիզ որ մի հատ ասում են Նիկոլը չէ իշխանության դե հա դե ինքը չի հասրել դե այդ հարիֆով այդ հարիֆինով է բանի տեղ դնում այդ հարիֆ ինչ ասեմ դու այնքան ապուշ ես այնքան ոչխար ես որ գնացել ես հարիֆի ես ընտրե հասկանում ես բացատրություն չեն կարողանում տալ բայց փաստը սա է օրինակ համար ես Սիսյանի ընտրության օրը Սիսյանի ընտրությանը ես ոչինչի չեմ խառնում անկեղծ ասած բայց բան եմ արել այդտեղ տեսել եմ ինչ է կատարվում ընդգծված իշխանական ուժերի եւ միջոցների կոնսոլիդացիա էր ընդգծված եւ հսկայական ընտրակերտիկներ հսկայական ընտրակերտիկներ եւ ասեմ ձեզ որ տանում են մարդկանց երկու օր բան ձերբակալում են թույլ չեն տալի մասնակցել այս բանը Ստալինը ցենց բան չի արել գիտեք ինչ կա իրենց թվում է գիտեք ինչ կա իրենց թվում է որ գիտեք ինչու որովհետեւ այսօր Սորոսական վիժվածքները արդեն փող են ստանում ոչ թե իշխանության քննադատելու, այլ իշխանության պահպանելու համար, եւ այդ իրավապաշտպան այդ գարշելի տականքները ուր են, ինչու՞ չեն, հա, հա, ուր են իրա։ Ժանայով։ Հա, օրինակ ինչի՞ չեն գնում, ասում ես, ինչի՞ ես նոր ընտրված, չէ, ինչի՞ չես, հա, ինչի՞ են ձերբակալել։ Այս ժամանակ եսի ինչ կան, երեք հոգու խփել են, ինչու են խփել։ 400 մարդը զոհվել, ինչու՞ են զոհվել։ Դե մենք զուգարանի մեջ չեն կարողանում հանել։ Դե հասկանում եք եւ հիմա նայեք օրինակ հիմա շրջաններում եւ շրջանի բնակիչներին խնդրում եմ մի բան այդ որ շրջանի բնակիչներին զրկել են տեղեկատվությունից Չես ասեմ շրջանի բնակիչները շատ լավ մեզ հետևում են մենք բազմաթիվ զանգեր ենք ստանում տարբեր տեղերից Գիտեք ինչ կա եթե այսօր ասենք այդ 10 քարոշչա միջոց օբյեկտիվ ներկայացնում է իրականությունը 100-ը օբյեկտիվ աղավաղում է իրականությունը Այնպես որ շրջանի բնակիչներին պետք չի, որովհետև իրենք հերոսացում միացում են հ1-ը։ Դե, ինչն ու պայթում է, իրենք ասում են բանը։ Նիկոլը չի ասում, այդ հարիֆը չի ասում։ Չէ, այսպեսի բան չպետք լիներ, որովհետև հ1-ը ուրիշ բան էր ասում։ Հա, հ1-ը ուրիշ բան ասում։ Սա է մեր իրականությունը։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։